Մեր երկրում միայն ապրիլին արձանագրվել է ջրծաղիկի 2066 դեպք, մոտ 80%-ը մինչև 18 տարեկանների շրջանում։ Թեև նախորդ տարիների համեմատ կա ջրծաղիկի հիվանդացության ակտիվություն, սակայն համաճարակաբանի խոսքով այն չի հատում վարակի սեզոնայնությանը բնորոշ շեմը։ Նախորդ տարիներին մենք գտնվում էինք սահմանափակումների մեջ եւ առավել շատ դրանով է պայմանավորված, որ նախորդ տարի շատ ավելի քիչ դեպքեր են արձանագրվել։ 2022-ի առաջին երամսյակում արձանագրվել է ջրծաղիկի 4141 դեպք, որից 3780-ը 0-ից 18 տարեկանների շրջանում, ինչը կազմում է ընդհանուր դեպքերի 91.2%-ը։ Զգալի մասը արձանագրվել է Երևանում 44.4%-ը։ 2021-ին նույն ժամանակահատվածի համեմատ հիվանդացությունը աճել է 8.3%-ով։ Հիվանդության գաղտնի շրջանը տևում է 21 օր։ Համաճարակաբանի խոսքով հիվանդը վարակիչ է դառնում գաղտնի շրջանի 13-րդ օրվանից սկսած։ Թեթև ընթացքի դեպքում բուժումը իրականացվում է տնային պայմաններում, իսկ ռիսկի խմբում գտնվողները հոսպիտալացվում են։ Սա վիրուսային հիվանդություն է, որը փոխանցում է օդային ճանապարհով, առավել շատ հիվանդանում են երեխաները, և առավել շատ դեպքեր արձանագրվում են, ինչպես նշեցի, կազմակերպ հաստատություններում, ուղեկցվում է տենդով և ցանավորմամբ։ Բնականաբար նախ պետք է նշեմ, որ նման ախտանշանների հայտ գալու դեպքում պարտադիր պետք է դիմել բժշկի և ուրեմն չզբաղվել ինքնաբուժմամբ։ Ջրծաղիկի դեմ պատվաստումները Հայաստանի պատվաստումների ազգային օրացույցում ներդնելու նպատակով ստեղծվել է աշխատանքային խումբ։ Հավաքագրվում են ապացուցողական հիմքեր, շատ լուրջ հիմնավորումներ այդ պատվաստանյութի վերաբերյալ, և այդ աշխատանքային խմբի աշխատանքների արդյունքում նոր պարզ կդառնա, մենք այդ պատվաստանյութը ներդնելու ենք թե ոչ։ Ծախսարդյունավետության հաշվարկներ ևս իրականացվում են։ Նարե Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։